Այն որ քաղաքի մարզադպրոցն ուներ ջերուցման խնդիր, մենք այդ հարցին անդրադարձ կատարել էինք։ Սակայն այսօր փորձեցինք հասկանալ, այդ հարցը վերանայվել է տեղի ղեկավարության կողմից եւ արդյոք ստացել է որևէ լուծում։ Երկու տարի արդեն այդ սպորտ դպրոցի համար նախատեսած աշխատանքներ դնում ենք տենդեր, ոչ մի ֆիրմա չեն մտնում։ Այս տարի ստիպված եղանք որոշ գործեր հանել տենդերի միջից եւ թողնել մենակ ջերուցումը։ 20,500 լարի հայտարարած էր տենդեր, տենդերը հաղթել են 17,900 լարի, ահագալակի ֆիրմա ՇՊՍ-ը Օվալի։ Մինչև հիմա այս երկու օրը կկազմեն պայմանագիր եւ աշխատանքները կսկսվի։ Արդեն տենդերը եղել է, հաղթողը կա, բայց պայմանագիրը չի ստորագրված։ Ինչպես ներկայացրեց ենթակառուցվածքների տարածքային կառավարման, ճարտարապետության եւ շինարարության ծառայության պետ Ռուբեն Ղազարյանը, մարզադպրոցի գազաֆիկացման համար մրցույթն արդեն կայացված է։ Այն շահել է ախալքալաքի ՇՊՍ Օվալի կազմակերպությունը 17,900 լարի գումարով։